Մարզային Իգարնանայի եթերաշրջանում կրկին ողջունում եմ ձեզ Վանաձորյան օրերի տաղավարից, բարեձեզ։ Վանաձորում, ինչպես խոստացվել էր, կանանց մեկամսյա տոները մեկնարկեցին մեծ շուքով, միջոցառումների ու գեղեցիկ անակնկալների տեղատարապն ընդգրկեց մտավորական կանանցից մինչև բազմազավակ մայրեր, ճանաչված տիկնացից մինչև անցորդներ։ Մարտի 8-ին տոնական միջոցառումները մեկնարկեցին Գզերթումյանի անվան երաժշտական դպրոցում տեղի ունեցած համերգով և շարունակվեցին մինչև ուշ երեկո։ Տղամարդը և կինը երկու օտաներ են, առանց որոնց մարդկային հոգու լարերը չեն տալիս ճիշտ և լրիվ ակորդ։ Այսօր կամերային նվագախմբի և երգչախմբի ներդաշնակագործների ներքո, սակայն Գզերթումյանի անվան երաժշտական դպրոցի դահլիճում հնչեց բարձրաճաշակ երաժշտություն, նվիրված կանանց մեկամսյա տոնի մեկնարկին։ Սեր, գիրք, երաժշտություն ու արվեստ, որ ծնվում են գեղեցիկ ընկալումից ու վերարտադրությունից, հանճարեղ ստեղծագործություններ, որոնք դարադիական են և վերջապես սխրագործությունների տենջ, որոնց դրդում է հենց սերը գեղեցիկի հանդեպ։ Այս ամենն արտահայտված էր հնչած ստեղծագործություններում Արամ Խաչատրյանից մինչև Պիացոլլա և Արտասահմանյան այլ կոմպոզիտորներ։ Ցերեկույթի ընթացքում հնչեց նաև ասմունք նվիրված գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին, մայրերին, ապարոպեներանց կովեստի խոսքերին ու ջութակի ելևէջներին փոխարինելու եկավ կամերային երգչախմբի երգիչների մեղեդին։ Մեկ ժամից ավելի տևած միջոցառման ընթացքում գեղեցիկ սեռի ներկայացուցիչներն ու մյուս հրավիրյալները վայելեցին դասական ու ազգային երգարվեստի հատընտիր նմուշները։ Սա Վանաձորի քաղաքապետարանի մշակույթի և կրթության բաժնի և վերջինիս ենթակայությամբ գործող արվեստի օջախների ջանքերով կազմակերպված մոտ 3 տասնյակ միջոցառումների ցերթականն էր, որի ավարտին միջոցառման մասնակիցները գեղեցիկ անակնկալների արժանացան ծաղիկների ու շնորհավորանքների դեսքով։ Ամեն գարնանգալով մեզ մոտ բոլորիս մոտ վերածննդի շունչ է գալիս, բայց մենք այդ վերածննդի շունչը, այդ նորի գալը մենք ամեն օր ենք զգում, որովհետև մենք արթնանում ենք մեր մայրերի, մեր կանանց, մեր քույրերի մոտ։ Եվ դա մեզ պարտավորեցնում է, որ մենք հավատանք կատարելության ձգտումի և մենք հաղթանակներով վերադառնանք տուն։ Թող որ Հայաստանում լինի խաղաղություն և մոր աղոթքը թող անպակաս լինի հայ զինվորից, թող պահապան լինի մայրական հրեշտակը, ինչպես մեր մայրամ աստվածածինն է, թող պահապան լինեն մեր հայությանը։ Շնորհավոր տոնը, սիրելի մայր, սիրելի քույր։ Տոնական տրամադրություն ու երաժշտական դպրոցի դահլիճից տեղափոխվեց Հայքի հրապարակ, ապա կենտրոնական փողոցներ։ Վանաձորի քաղաքապետարանի հովանավորությամբ ծաղիկներ բաժանվեցին կանանց և աղջիկներին։ Քաղաքի մարդաշատ վայրերում ծաղիկներ բաժանեցին նաև Լորվայի երիտասարդների միություն հասարակական կազմակերպության ներկայացուցիչները։ Վերջինիս անդամները այցելեցին նաև հիվանդանոցներ և երաժշտության ուղեկցությամբ գեղեցիկ սեռին նվիրեցին ծաղիկներ և շնորհավորական բացիկներ։ Կանանց առողջության վերաբերյալ ակցիայով էլ Արցախ Պուրակում հանդես եկավ առողջապահության նախարարության ներկայացուցիչությունը, հանդիսականների դատին ներկայացնելով երաժշտական ֆլեշմոբ։ Գեղեցիկ սեռի ներկայացուցիչները մարտի 8-ին շնորհավորանքների ու մաղթանքների պակաս չունեցան։ Ոմանց առաջինը շնորհավորել էին իրենց ընկերները, ոմանց հարազատները, ոմանց էլ ուղակի անցորդները։ Օրվա թիվ մեկնվել է ծաղիկներ։ Ծաղկավաճառներն էլ նշում էին, որ ի տարբերություն մյուս քաղաքների Վանաձորում ծաղիկները չեն ցանկացել, առավելագույնը 100-ից 200 դրամով։ Ուստի Վանաձորի ծաղկի սրահներում գրեթե ծաղիկներ չէին մնացել։ Նշենք նաև, որ իր նվերը ստացավ Հայքի հրապարակում զբոսնող նորահարցը եւս։ Մաղթանքներ շրջայլեցին նաև անակնկալներից տպավորված հերոսուհիները։ Կանացի երջանկություն, գեղեցկություն։ Ուրախ լինեն երջանիկ ու միշտ այնպես կանացի մնան։ Կմաղթեմ բոլորին երջանկություն, առողջապահ և միշտ լինեն կանացի։ Երջանկություն, հաջողություն, առողջություն։ Իհարկե երջանկություն, ցանկությունների կատարում,
կառնանա այն բարձր տրամադրություն։ Շնորհավորում եմ բոլորին մարտի 8-ի կապակցությամբ, ցանկանում եմ, որ միշտ փայլեն ու երջանիկ լինեն։ Մենք եւս միանում ենք շնորհավորանքներին եւ բոլոր կանանց մաղթում կառնանային տրամադրություն։ Ստեփան Զորյանի տուն հանգարանում էլ հանդիպում տեղի ունեցավ արվեստագետ կանանց հետ։ Գովեստի ու մեծարանքի խոսքերը, երգն ու ասմունքը կրկին ուղված էին գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին։ Ստեփան Զորյանի տուն հանգարանում հյուրընկալվել էին գին մտավորականներ, երգչուհիներ, դերասանուհիներ եւ բազմազավակ մայրեր։ Միջոցառումը կրում էր Նենա Խորագիրը, որով փորձում էին կրկին ներկայացնել հայ կնոջ կերպարը։ Սակայն հրու հարս է մնում մայրը սերի, ծայրը ծայրին բերում, ներում, լույս է դառնում աննարելի։ Նա չի հոգնում կյանքում երբեք, ոչ մի անգամ նա չի հոգնել, իր հոգնելուց ամաչում է, երբ փորձում են նրան հոգնել։ Ծերացել է մայրը սակայն, ճամփատվեք ձեր մայրիկիս, զգուշ դուք էլ էի վարորդներ, մայրը անցնում երբողոցով, որդիների ու ձեր որդոց համար դարձած միայն բարության ձու։ Մեր քաղաքի ստեղծագործ մտքից մի փոքրիկ մաս բերել էինք մեր տուն, մեր տան մեջ փառավորում էինք այդ ծնողներին, այդ հայ մայրերին, որոնք այսօր դժվարին ժամանակներում կարողանում են երեխաներ ծնել։ Միջոցառմանը հյուրընկալվել էր նաև հայրենական մեծ պատերազմի ժամանակ գերեվարված Անգելինա Սրապյանը։ Վերջինս պատմեց պատերազմի տարիներից, իսկ հետո ներկայացրեց 70 տարի անց Գերմանիա այցի մանրամասները։ Ուրեմն 70 տարի հետո ինձ տարել են Գերմանիա ու գնացել են տեսել այն տունը, որտեղ ես փոքր ժամանակ գերի մեղել, աշխատել եմ եւ այլն։ Ուրեմն ես կորցրել էի այդտեղի մանկությունը, այսինքն մանկություն չեմ տեսել։ Ինչ մանկություն, եթե դու գերի ես ընդեղ, էլ մանկությունը որտեղ մնաց։ Ուզում եմ ասեմ, հիմա ուրիշ էր Գերմանիան։ Միջոցառման ավարտին ներկաները նշեցին, որ գեղագիտական մեծաճյուղ ստացան, իսկ բազմազավակ մայրերը հավելեցին, այսպիսի միջոցառումներն իրենց կտրում են առօրյա հոգսերից։ Մեզ օգնում են, որ մենք մի փոքր առօրյա հոգսերից դուրս գանք, հասկանանք, ինչ բան է նաև մայր լինելը, ինչ բան է ուրախանալը, ու ամեն դեպքում ինձ թվում է բոլոր մայրերին էլ պետք է իրենց հոգսերից դուրս գալ։ Քեզ երբեք սիրտս չի մոռանա, իմ մաքուր առաջին իմանուշ։ Այժմ տոներին ընդառաջ մեկ այլ անակնկալի մասին, որը մատուցեցին Կոմիտասի անվան արվեստի դպրոցի փոքրիկ սաները։ Նրանցից ոմանք առաջին անգամ, ոմանք արդեն հմուտ ձեռքերով նկարած կտավները նվիրեցին իրենց մայրիկներին, քույրերին ու հյուրերին։ Կտրվում է կարմիր ժապավենը, հյուրերը մուտք են գործում Վանաձորի Կոմիտասի անվան արվեստի դպրոց։ Այստեղ տրամադրությունը տոնական է, փոքրիկների ձեռքով ստեղծված գարնանային նկարները մեկամսյա գիշերջանակներում թերևս լավագույն նվերներն են միջոցառման հյուրերի, մայրիկների եւ աղջիկների համար։ Երկու ամսվա պատմություն ունեցող նկարչական խմբակը, ունենալով նաեւ ձախ ձեռքով նկարող սաներ, գարնանային գեղեցիկ տոնի շրջանակներում ոչ պակաս գեղեցիկ ցուցահանդես էին կազմակերպել։ Կարճ ժամանակահատվածում երկու ամսվա ընթացքում մեր երեխաները բավական ճկուն ճարպիկ, ես տեսնում ենք, ուրեմն կարողացան ընտելանալ մեր ուսմունքին, հա, եւ այսօր որպես սկիզբ, որպես նորամուտ որոշեցին կանանց նվիրենք մեր ցուցադրությունը, մեր բալիկների ցուցադրությունը կանանց եւ աղջիկների տոնին։ 30 աշխատանքներն արված էին 12 սաների կողմից։ Արվեստի դպրոցի անձնակազմի ուսաների անունից հայտարարեցին, այսքանով կանք չեն առնելու, ապագայում անելիքներ դեռ շատ ունեն, մանավանդ որ սաների թիվը օրեցօր աճում է։ Գարնանային եւ մայրության թեմաներ օգտվելով առիթից ուզում եմ շնորհավորել այս գեղեցիկ տոնի կապակցությամբ բոլոր մայրերին, քույրերին, ցանկանալով նրանց առողջություն, հաջողություն։ Շնորհավորում եմ ես նույնում եմ մայրիկի ցես նկարը։ Շնորհավորում եմ մարտի 8-ի կապակցությամբ եւ ցանկանում եմ բարի բաներ։ Միջոցառմանը հնչեցին Կոմիտասի արվեստի դպրոցի երաժշտական խմբակի սաների կատարումները։ Վերադառնանք համայնքային խնդիրներին, վթարայնության 3-րդ կարգի վերին սահմանում գտնվող տպագրիչների փողոցի 5 եւ 7 շենքերի բնակիչները բարձրաձայնում են իրենց խնդիրների մասին։ Սա Կիրովականի, Վանաձորի ամենավատ, ամենաավարինի շենքն է։
Վանաձորի տպագրիչների 7 շենքը երկրաշարժից հետո ենթակա էր քանդման ու ինչպես մյուս շենքերը, սա ևս տարիներ հետո ստացավ ամրացման ենթակա կարգավիճակ։ Շենքի բնակիչները ապրելու ուրիշ տեղ չունենալու պատճառով ստիպված վերադարձան իրենց բնակարանները։ 16 ընտանիքի համար նախատեսված շենքում ներկայումս բնակվում է ընդամենը 4-ը։ Սակայն շենքի գլխավոր խնդիրը այս անգամ ոչ թե տանիքն է, այլ վթարայնությունը։ Շքամուտքերից մեկը չի շահագործում և փակված է, պատճառը փլված պատերն են։ Մյուս շքամուտքում էլ բնակիչներն ինչ-որ չափով ամրացման աշխատանքներ են կատարել, բայց դա լիարժեք չէ ապահով բնակվելու համար։ Ներքևի պատեստի գլխին բավարշե տանիք չկա, փուլ եկած է սաղ։ Փետերը փթել են, սաղ գերաններով բանով վերանգ է։ Այստեղ է տանիք չկա, մեր գլխին ես եմ պահում, բրցանում եմ սարքը մի ձև, մի կերպ, վախելով բանով։ Հաջորդ խնդիրը տանիքն է, քամիների ժամանակ այն մեծ վնասներ է կրել, իսկ անձրևների ու ձյան բերած խնդիրները բարերով չես պատմի։ Սաղ քամին տարելա, շիֆերները երևի 30-40 տարվա են, գերանները սաղ փթել են, կես սաղ չէ, տախտակները փթել վերեն ընգե, ջրից փթելա, դոսկեքը վերեն ընգե։ Փլուզումն էլ եղել է աստիճանաբար, բարեբախտաբար դժվարներ չեն եղել։ Թելապո գերանների հետ վերանգ է սա։ Այն կողմը էլ չկա, սա վերանգ է։ Շենքի նկողում ջուր է հավաքվում, իսկ խոնավությունից քանդվում են պատերը։ Ֆունդամենտն է սա ջուրա ծծվում։ Պատվալը չի ասի ջուրա լիքը, բայց խոնավություն գեշ կա էլի, ուշ թե շուտ փուլտի գա։ Բնակիչները բազմիցս դիմել են պատկան մարմինների, սակայն պատասխան չկա։ Նրանք անգամ Երևանից մասնագետ են հրավիրել, որպեսի շենքը գնահատի։ Վերջինս կրկին փաստել է, որ շենքին այլևս ոչինչ չի փրկի։ Սա քանդելու շենք է սա։ Այնտեղ ավելացրած համաձելնի սովետի ժամանակից պանելներ կա, սա վերանգ է, բան։ Փրկության որոշ ճիքեր էլ գործադրել են հարևանությամբ գտնվող տպագրիչների 5-րդ շենքի բնակիչները։ Այստեղ քանդվում են պատշգամբի պատերը, բորբոսնում ու փտում պատուհանագոգերն ու առաստաղը։ Թե կակ տեսակ ինչ վիճակ է, արդեն լրի բալկոնները ամրացնում ենք, ամեն տարի ռեմոնտի, բայց էլի փուլ ա գալիս, էլի պենով բանով սարքել ենք, որ պատուհանները չընկնի, արդեն ընկնում ա։ Առաջին հարկի բնակչուհու խոսքով պատերի ծեփերը պոկվում թափվում են անգամ գիշերով, այսպիսի մի երևույթի էլ կիննականատես է եղել հենց երեկոյան։ Դե գիշեր ժամը 3-ներ ցեն եկավ եկա տեսակ ուխնու այդ պատերը լրիվ արդեն բանը քանդվում ա էլ է։ Տան պատերի ներսում ճեղքերն են փորձում փակել, շքամուտքում փայտե աստիճանների անցքերը, այն որ բազրիկները շարժվում են նորություն չէ, սակայն խոնավությունից օրեցօր փտող փայտե աստիճանների վրայով քայլելն իսկական փորձություն է դառնում թե շենքի բնակիչների եւ թե հյուրերի համար։ Քանի անգամ ենք վերանորոգել այդ երկաթները, բաներ, ժեշտեր ենք մեխել, բաներ ենք արել, որ չենք, քանի անգամ ընկել ենք, նարդվանները արդեն հոտում ա, բանը փթում ա, ջարդվում ա, ապաստն է, ասենք ուզեցել ա տուն մարդկանց աժետուն էլ չի եկել վախից նարդիվանների բարձանալու խաթեր։ Հարևան երկու շենքերին միավորում են ընդհանուր խնդիրներն ու ցեխոր ճանապարհը, բնակիչները բազումառիթներով դիմել են պատկան մարմիններին, սակայն արդյունքը գոհացուցիչ չի եղել։ Տրամադրած ավազը քշել տարել է հերթական անձրևը, բնակիչներին թողնելով նույն կոտրած դաշտակի առջև։ Հերմինե Յավրյան, Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Այս տարի նախորդ տարվանույն ժամանակահատվածի համեմատությամբ Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ բաժին ստացված հեռախոսազանգերի և բողոքների թիվը նվազել է, արձանագրում է բաժնի առաջատար մասնագետը։ Փոխարեն ավելացել են քաղաքացիների դժգոհությունները միմյանցից, որն է պատճառը, բարձրել է մեր նկարահանող խումբը։ Հեռախոսազանգերը պակաս էին համեմատաբար նախորդ տարվա։ Եկել են հեռախոսազանգեր, բայց ոչ այդ մասշտաբով ինչքան եղել է անցյալ տարիներին։ Ապահանող ձեռնարկությունների աշխատանքից գոհ եք։ Եկե գոհ լինել չենք կարող, բայց ամեն կերպ աշխատում ենք, որպեսզի նոր մաձեո աղբանությունը կատարվի, ու միայն այդ ուղղությամբ մենք աշխատում, որպեսզի բողոքներ չստանանք շատ։ Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի առաջատար մասնագետը հավաստիացնում է, աշխատում են հնարավորությունների սահմանում քաղաքացիներին լավագույնը սպասարկել։ Վերջերս օրինակ մաքրվել է Սպանդարյան, Տերյան, Շիրակացի փողոցների Խաչմերուկի, այսպես ասած, Տանկոյի տարածքը։ Դժգոհությունների թիվը նվազել է, փոխարեն ստացվում են զանգեր, երբ քաղաքացիներն օգնություն են խնդրում իրենց բակերի մաքրության հարցում, նշում, որ պատահական անցորդներն ու հարևան շենքերի բնակիչները մուտն ընկնելուն պես աղբաբերում թողնում են իրենց բակերում։ Մեր նկարահանումների ժամանակ մարզկենտրոնի բնակիչները դժգոհում էին նաև աղբարկղերի մաշվածությունից կամ բացակայությունից, քաղաքապետարանում ևս խնդիրը չեն բացառում։ Աղբանության ոլորտից մենք ունենք մետաղական արկղների պրոբլեմ, ունենք բավականին մաշված մետաղական արկղներ,
մենք մրցույթ ենք հայտարել, նախաշիվային արժեքը եղել է 4.700.000, իսկ պայմանագրային արժեքը 3.529.700 դրամով մրցույթը շահել է Գունաշեն ՍՊ ընկերությունը։ Ընդհանուր քանակով 47 հատ մետաղական արգղ պետք է պատրաստվի այդքան գումարով։ Ունենք նաև մրցույթ հայտարարած, որը պետք է կայանա մարտի 16-ին, 5 միլիոնի կարգի, 5 միլիոն գումարի և 50 հատ մետաղական արգղներ պատրաստելու համար։ 100 հատ փոքր մետաղական աղբարխի պատրաստման համար եւս մրցույթ է հայտարարվել, այն կկայանա մարտի 17-ին։ Նախահաշիվային արժեքը կազմում է 3 միլիոն դրամ։ Պատրաստ լինելուն պես աղբատուփերը կտեղադրվեն Տիգրան Մեծ Պողոտայում, Թումանյան եւ Վարդանանց փողոցների մայթերում, իսկ աղբարխները կտեղադրվեն շենքերի բակերում։ Նշենք, որ ներկայումս քաղաքում կա 576 աղբարխ։ Այս ընթացքում աշխատանքներ տարվել են նաև լուսավորության համակարգի բարեկարգման ուղղությամբ։ Հունվարի 1-ից մինչ օրս քաղաքում փոխարինվել է 409 վառված լամպ։ Վերանորոգվել է քաղաքում առկա 3377 լուսատուից վնասված 43-ը։ Վերականգնվել է 25 վթար։ Սպասարկումն իրականացրել է ԿԵՎԱ Մոնտաժին Փակ Բաժնետիրական ընկերությունը։ Վերջում եւս մեկ հիշեցում, քաղաքապետարանը հորդորում է չնախատեսված վայրերում աղբ չթափել, օրինախախտները կտուգանվեն։ Հերմինե Յավրյան, Արայն Ավակյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Այժմ լուրեր մարզական անցուդարձից, երկու շաբթի տեղի ունեցավ շախմատի առաջնության հաղթողների պարգևատրման արարողությունը, իսկ վերջին 10 օրերի ընթացքում անցկացվեց ֆուտբոլի քաղաքային առաջնություն, որին մասնակցեց 9 թիմ։ Ֆուտբոլի առաջնության եզրափակումն ու արդյունքների ամփոփումը առաջարկվող տեսանյութում։ Մարզկենտրոնում ավարտվեց ֆուտբոլի քաղաքային առաջնությունը, մասնակից 9 թիմերից 2-ը ֆուտբոլի մարզադպրոցի, իսկ մնացած 7-ը քաղաքի դպրոցների հավաքականներն էին։ Մինչև 16 տարեկան պատանիների շրջանում ֆուտբոլային առաջնության անցկացումը հատուկ նպատակի հետապնդում։ Առաջիկայում քաղաքը կունենա ֆուտբոլի ակադեմիա և այս տարեկից պատանիների մեջ սպորտի և հատկապես ֆուտբոլի հանդեպ սերը և հետաքրքրվածությունը մեծացնելը շատ կարևոր է, նշեց քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի գլխավոր մասնագետ Սամվել Սաֆարյանը, հավելելով, որ առանց լուրջ վնասվածքների տասնօրյա ֆուտբոլային առաջնություն անցկացնելը թերևս ամենակարևորն է։ Կարելի ասել, որ մրցաշարը անցավ ամենակարևորը անփորձանք, առանց վնասվածքի, առանց որևէ սպորտային վնասվածքների, որը դա համար առաջի պահն է, որ պետք մրցումներ անցկացնել այդքան էլ հեշտման չի, 10-11 օր անցկացնել և ոչ մի երեխայի վնասված չէր մի, փառք Աստծո դա ի կատարվեց։ Եզրափակչում հայտնված երկու թիմերի մարզիչը Ռազմիկ Ղազարյանը, ով արդեն 4 տասնյակ է ինչ զբաղվում է մարզչի պատասխանատու աշխատանքով, նշեց, որ արդյունքի հասնելու համար կանոնավոր մարզումներ և անժահախթիր վերաբերմունք է պահանջում մարզչի աշխատանքը։ Հատուկ կանոններն են, որ միշտ սիստեմատիկ, ոնց ասած, անժահախթիր, հանուն քաղաքի, հանուն ազգի, այսքան տարիներ մարզում են, խնդիրը դրա մեջ է, մեզ նվիրումով հասկանալով, որ մեր քաղաքին պետք է։ Եզրափակիչ անցած ֆուտբոլի մարզադպրոցի թիմը հաղթող ճանաչվեց երկրորդ տեղում թողնելով 13-րդ դպրոցի թիմին։ Ֆուտբոլի դպրոցի համար 1 թիմը մարզիչ Ռազմիկ Ղազարյան և Վարուժան Մոստանյան։ Միավակին մոտենա։ Պաշտոնական պարգևատրմանը հաջորդեց ավանդական դարձած հատուկ անվանակարգերում պարգևատրումը, որի նպատակը պատանի ֆուտբոլիստերին ոգևորելն ու ուղղորդելն է նորանոր հաղթանակների։ Առաջիկայում տեղի կունենա Հայաստանի Հանրապետության պատանիների ֆուտբոլի առաջնությունը, որին մասնակցություն կունենա նաև Վանաձորի պատանիների թիմը։ Շառնակելով մարզական թեման, չեն կարող նաև չանդրադառնալ մարզիկների խնդիրներին։ Վանաձորում սամբոյում շամարտը ներկայացնող գեղեցիկ սերի ամենաուժեղ մարզիկը աշխարհի առաջնությանը մասնակցելու ուղեգիր է ստացել, սակայն մեկնել չի կարող ֆինանսական դժվարությունների պատճառով։ Սամբոյում ժամարտով մարզվելու 5 տարիների ընթացքում Անի Տեր-Հարությունյանը մեծ ձեռքբերումներ է գրանցել, դարձել է քաղաքի մարզի հանրապետության չեմպիոն, անգամ տղաների հետ մնամարտում կարողացել է հաղթանակ տանել։ Մասնակցել է մի շարք մրցումների, մրցաշարերի, առաջնությունների մրցանակակիր և նշեմ, որ բոլոր իրեն մենամարտերը նա անց է կացրել բացարձակ առավելությամբ բոլորի հանդեպ։
Մարզում սամբո մարզաձևով զբաղվող միակ աղջիկը վերջերս նվաճել է նաև Հայաստանի չեմպիոնի կոչումը, ընդգրկվել է ազգային հավաքականում։ Նա մյուս մարզիկների հետ ապրիլին պետք է Հայաստանը ներկայացնի Եվրոպայի առաջնությունում, սակայն Եվրոպա մեկնելը ֆինանսական խնդիր է առաջացրել։ Անհրաժեշտ է 1200 եվրոյին համարժեք դրամ։ Սակայն գումարի բացակայության պատճառով մարզուհին չի կարող մասնակցել առաջնությանը։ Մարտին գրավեց առաջին Հայաստանի հանրապետությունը, առաջին տեղը, որը պատրաստվում է գնա Եվրոպա մասնակցելու Ֆրանսիայի Տուլուզ քաղաքում, բայց ցած գումարային խնդիրներ ա ցակում, որպես ֆեդերացիան մեր չի կարողանում հովանավորել բոլոր մարզիկներին, որոնք գրավել են առաջ տեղը, դրա համար ոնց որ այդ բոլոր ծախսերը քաշում են ծնողները։ Անի մարզիչները օգնության խնդրանքով դիմել են Վանաձորի քաղաքապետին եւ Լոռու մարզպետին։ Մեզ աջակցել են քաղաքապետարանից քաղաքապետը, մեր Սամվել Դարփինյանը։ Մենք դիմել ենք մարզպետարան, որպեսզի մեզ աջակցեն, եւ այնտեղ գումարի կես մասը հավաքվել է, տոմսը վերցրել ենք, մնում է 600 եվրոյին համարժեք դրամ։ Ազգային հավաքականում մարզապալատից ընդգրկվել է եւս մեկ մարզիկ։ Հայաստանի Եվրոպայի առաջնությունում ներկայացնելու համար նրան նույնպես անհրաժեշտ է օգնություն։ Մեր մոտ մարզում է նաեւ Արտուր Մանուկյանը, որը ելի գրավել է 40 կիլոգրամ քաշում պատանիների մրցաշարում, որը գրավել է առաջի տեղը, ինքն էլ պիտի Եվրոպա ուղարկվի, ոնց որ գումարային խնդիրներ այլի ցակում։ Երիտասարդ մարզիկներին Եվրոպայի առաջնությանը մեկնելու համար աջակցել ցանկացողները կարող են գումար փոխանցել նշված հաշվեհամարներին։ Եվ վերջում առաջարկում եմ դիտել գործընկերոջս պատրաստած տեսանյութը Վանաձորի ճանաչողական տեսադարանից։ Սանիտարական թաղամասը կամ ինչպես քաղաքացիներն են ասում լագեր, թաղամասի անվան վերաբերյալ երկու վարկած կա։ Դրամատուրգ Երկիծաբան Սամվել Խալայանը նշում է, որ սանիտարական անվանում այլ ծագում ունի, իսկ լագերը մեկ այլ։ Որքան էլ որ սանատորիա եւ լագեր անունները ինչ որտեղ գուցե թե թարգմանաբար նույնն են ինչ որտեղ, բայց դրանք մեկը մեկին հետ կապ չունեն տվյալ դեպքի համար։ Դեռ խորհրդային տարիներին, երբ թաղամասը նոր էր կառուցվում, տարածքի մի մասում զինվորականները գալիս էին զորավարժությունների, իրենց լեզվով ասած՝ լագեր։ Այդ պատճառով բնակիչները թաղամասը սկսեցին հենց այդպես էլ կոչել՝ լագեր։ Համարները վրաններ էին խփում, այդտեղ գալիս էին զինավարժությունների։ Դա կոչվում էր լագերն էլ, ասում էին սոլդատներն էլի լագերն էին։ Իսկ հասարակական անվանումը առաջացավ Թայիրովի ամառանոցից։ Մեծահարուստ Թայիրովը այդ ամառանոցը կառուցել էր իր դստեր համար, ով թոքերի հիվանդություն ուներ։ Այսօր այդ ամառանոցը պատկանում է Գուգարաս թեմին եւ ծառայում է որպես առաջնորդանիստ։ Այդ տարածքում կառուցվեց նաեւ առողջարան, այդ պատճառով թաղամասը սկսեցին անվանել սանիտարական։ Իրականում սանիտարական թաղամաս ունենալը իհարկե մեզ համար մանավանդ գլորեսինիս համար իշխում է, ոչ չէ, մանավանդ առողջարար նական քաղաք էր։ Քաղաքում կա նաև հուշարձան թաղամաս։ Թաղամասի անվանումը առաջացել է այնտեղ գտնվող հայերենական մեծ պատերազմում զոհվածների հիշատակին կանգնեցված հուշարձանից։ Կառուցվեց հայերենական մեծ պատերազմում զոհված մեր զինվորի հիշատակի հուշարձանը, ամբողջ թաղամասը կոչվեց հուշարձան։ Հուշարձանի պատերի հարթականդակների վրա աշխատել է վարպետ Մեհրաբը։ Ցավոք, այսօր անձրևներից դրանք մաշվել ու ծեփաթափվել են։ Ողմից, անձրևից ֆերզիտ քարը փափուկ է, կարծեք կորցնում են իրենց նախկին հմայքը։ Ինչպես Վանաձորում, այնպես էլ նախկին խորհրդային միության արդյունաբերական մեծ քաղաքներում կան երրորդ մաս կոչվող թաղամասեր, դրանց անվանումներն առաջացել է քաղաքում գործարանների կառուցման աշխատանքների ժամանակ։ Երրորդ մասից բացի կա նաև առաջին և երկրորդ մասեր։ Առաջինը հենց գործարանի արտադրական տարածքն է, իսկ երկրորդը արտադրամասերի տեխնիկական տարածքը, և վերջապես գործարանի աշխատակիցների համար կառուցվող բնակելի տները կոչվում էին երրորդ մաս։ Քաղաքաշինության կանոն կա, ի վերջո, որպեսզի մարդիկ երկար ճանապարհ չկտրեն, չէ՞, արհեստական շարժ չլինի աշխատանքի գնալ գալուց, որպեսզի այդ տեխնիկական ասնակազմը, ինժեներատեխնիկական ասնակազմը եւ բավարարական ասնակազմը մոտ լինի տվյալ արտադրությանը, ահա այդ թաղամասները երրորդ էր կոչվում, երրորդ մաս։ Մինչև 70-ական թվականները Կիրովական են, ներկայիս Վանաձորը հովիկ քաղաք էր, այստեղ հանգստանալու են գալիս Երևանից, Թբիլիսից եւ այլ քաղաքներից։ Պաշտամատինյան, Արեն Աղավելյան, Արեն Ավակյան, Վանաձորյան օրեր։ Վանաձորյան օրերն այս շաբաթ այսպիսին էր, մնացեք խաղաղությամբ, մինչ նոր հանդիպում։